Համեցեք, պարոն Խաչատրյան։ Սիրելի հայրենակիցներ, իշխանությունները խոսում են խաղաղության մասին, սակայն չեն կարողանում բերել մի որևէ օրինակ, երբ երկու երկրների միջև հաստատվում է խաղաղություն, զորքերը երկրից, մյուս երկրից չի հանում։ Չեն կարողանում նշել մի որևէ դեպք, երբ երկրներից մեկը շարունակում է շրջափակման մեջ պահել մյուս երկիրը։ Հիմա կասեն, օգոստոսի 8-ին ստորագրվեց մի պատմական երկկողմ հռչակագիր, որով վերջ է դրվում Հայաստանի շուրջ 30 տարվա շրջափակմանը։ Իսկ այս տարի արդեն հունվարի 14-ին այդ շրջափակումը վերջ դնելու մանրամասները հաստատվեցին և համաձայնեցվեցին։ Խոսքը թրիփի մասին է։ Նա մեզ մուլտիմոդալ տրանսպորտային անցում։ Իդեպ մինչև այս հայտարարությունը, երբ անոնսը գնում էր հայտարարությունը, որ պետք է կողմերը հանդիպեն, ամերիկյան կողմը դարձյալ միջանցք բառներ օգտագործել, բայց ես հələ դեռ միջանցք բառը չեմ օգտագործի։ Հիմա նայում ես տեքստը և փորձում ես հասկանալ։ Լավ, իսկ ստեղ շրջափակումը որտեղ եք տեսնում։ Հայաստանն Ադրբեջանին տալիս է մուլտիմոդալ անցում։ Ճանապարհ, երկաթուղի, գազամուղ, նավթամուղ, երկաթգիծ, ներողություն, ուրեմն էլեկտրական հոսանքի գծեր, կապի մալուխ, իսկ Հայաստանը ինչ է ստանում։ Սրանով ինչպես է ճեղքվում Հայաստանի շրջափակումը, երբ ոչ այս թղթի մեջ, ոչ օգոստոսի 8-ի թղթի մեջ որևէ ակնարկ չկար, որ Ադրբեջանը Հայաստանին տրամադրում է անխոչնդոտ անցում։ Ինչ-որ անորոշ փոխադարձ առավելությունների մասին է խոսք։ Որպեսզի Հայաստանի շրջափակումը ճեղքվի, սրա հետ զուգահեռ առնվազն նույն մանրամասներով և նույն խոստումներով Ադրբեջանը պետք է խոստանար Հայաստանին առնվազն Նախիջևանի միջով տրամադրել անխոչնդոտ ոչ միայն անցում, այլ նաև գազամուղ, նավթամուղ և այլն։ Չկա տենց բան, ավելին ասեմ, կան ռիսկեր։ Եթե կա Բաքու-Թբիլիսի Ջեյհան նավթամուղը, Բաքու-Թբիլիսի Էրզրում գազամուղը, այս նոր նավթամուղը և գազամուղը ինչի համար է արվում։ Կա դրա պատասխանը։ Կասկածային է, որ սա կլինի այն քայլը, որ հետո Ադրբեջանը և Հայաստանը ունենան մեկ ընդհանուր էներգետիկ համակարգ և նոր կախվածություն, կես րոպե, նոր կախվածություն։ Պարոն Խաչատրյան, չի կարելի կես րոպե, որովհետև 3 րոպե է ամբողջ ելույթը։ Հայկ Մամիջանյան։